Արվեստի աշխարհը, մեծ ու լուսավոր, խորն ու բազմադեմ, ու տարբեր, իր ուժով, իր ջերմությամբ, իր հոգով, իր զարմանալի կենսականությամբ ու գաղտնիքներով, որոնք սպասում են այն մարդկանց, ովքեր քայլում են նրա ճամփաներով, եւ այն աստվածային նախասահմանմամբ, որը նրա էությունն է խորհրդանշում ու կրում է արարման խորհուրդ անվանումը. Մայիս Մղիթարյան. Շատ հետաքրքիր է մարդու էությունը, ինքը ոնց է գալի բնություն կամ հետո ոնց է գնում. Ես գտնում եմ, որ իմ կերպարվեստը ես սկսեցի մորս արգանդից, ընդես սկսեցի նկարել, քանի որ այն ամեն ինչ, որ մայրս տեսնում էր, այդ գեղեցիկը ինձ էր փոխանցում. Գալով այս աշխարհ չէր կարելի այդ գեղեցիկը չարտահայտել, հա, չհարբել այդ գեղեցիկով, ու ոնց կարելի արտահայտել այդ ամենը, ոնց կարող եմ ես ասեմ այդ գեղեցկության սենց պոեզիայի խնդիրները ոնց դնեմ իմ առաջ, գտա, որ կա մի լեզու, որը կերպարվեստ է կոչվում. Ու սկսեցի ես կերպարվեստի միջոցով, կարելի ասել հլա գրաֆիկայի միջոցով, փոխանցել այն սերը, այն զգացմունքները, այն տիեզերքը, որ ինձ մա անհասանելի էր, փոխանցել. Բայց հետաքրքիր է, որ ինձ համար գոյություն չունի բաժանել արվեստը մի քանի մասի, գիտենք, երիտասարդների արվեստ, երեխաների արվեստ. Արվեստը կամ կա, կամ չկա, ինքը թեն չի, կամ չեմ հասկանում ես այդ բաժանումը, ինչ ա դա նշանակում. Ինքը ոնց որ հավերժության մեջ մի գեղեցիկ երևույթ ա, որը տրված ա վերուստ. Բայց գալիս ա մի պա, որ օրինակ նկարել և ստեղծագործել, դրանք շատ տարբեր բաներ են։ Ես 25 տարեկան էի, որ դեպրեսիայի մեջ էի, ես չէի կարող արտահայտեի այդ գեղեցկությունը, որ արդեն հասուն տարեկում զգում էի, թե դա ինչ գեղեցկության, որ ի վերուստ ա տրվում մարդ առածիս։ Ու ես նկարեցի ինքնանկար, ատե հասկացա, թե մի օրում, մի պահում ես զգացի, որ մեկ ուրիշ տարածքում եմ, մեկ ուրիշ չափանիշների մեջ եմ, ինձ մա աշխարհը փոխվեց, դա մա մի շարք դռներ բացվեց ինձ համար։ Կարողացա արտահայտել, կարողացա տեսնել այն ամենը, որը շնորհ Աստծո կողմից։ Արվեստի յուրաքանչյուր ոլորտ ունի իր հմայքն ու գրավչությունը, իր առանձնահատկությունը, որով տարբերվում է մյուսներից։ Որն է գեղանկարչության առանձնահատկությունը հենց իր, նկարչի աչքերով։ Ինձ համար դա սինտեզ ա, մի մեծ սինտեզ, որը տրվում ա մի մարդ արածի։ Մենք չենք կարող ասենք, գիտեք, այսօրվա դրությամբ ռեժիսորն ա մեղավոր կամ սցենարիստն ա մեղավոր կամ ինչ-որ մեկը։ Նկարիչին տրվում ա և ինքը այդ ամենը կրում ա իր մեջ։ Ասենք ռեժիսուրան, սցենարը և այլն և այլն։ Եվ ես գտնում եմ, որ օրինակ ես ապշում եմ, ես չեմ կարող առանց Մոցարտի, առանց Պերգալեզի, առանց Վերդի, իհարկե մտերիմ ընկերներն են, մենք իրար հետ ենք ստեղծագործում և Աստծո ներկայությունն էլ ատեղ։ Բայց իմանալով Պերգալեզին ես չեմ կարող, կամ Վագները ասում է իմ անունսը տու մեծ սիրով, օրինակ Վագների, ես ընդ կերպարվեստ չեմ տեսնում, գույներ տեսնում եմ, բայց կերպարվեստ չեմ տեսնում, ու մի շարք տեղեր չկա կերպարվեստ։ Կարող օրինակ Սարյակնում շատ գեղեցիկ ա գրում, ասում ա դու կրակ, հագինդ կրակ, էլ որ մի կրակի դիմանամ, այդ գույները ես տեսնում, բայց կերպարվեստը դա բացակայում ա ինձ համար։ Դա մա կերպարվեստի մեջ ես գտա, որ այն բոլոր արվեստների սինտեզը դա ինձ համար կերպարվեստն ա, ու դրա միջոցով ես կարողանում եմ շփվել տիեզերքի հետ և ամբողջ մարդկության հետ, մեծ պոեզիա։ Պատմություն և արվեստ, ժամանակ և արվեստ, մարդ և արվեստ, ինչ փոխկապակցվածության մեջ են գտնվում այս հասկացություններն իրար հետ, ինչպիսի փոխազդեցություն կա նրանց միջև։ Արվեստի մեջ ժամանակ գոյություն չունի։ Եթե մենք գտնում ենք, որ արվեստի մեջ գոյություն ունի ժամանակ, ու ինքը ժամանակավոր արվեստ է։ Արվեստը դա հավերժության մի պահ է։ Ոնց որ մենք ասենք ժամանակակից նկարիչ, ժամանակակից պոետ, այսինքն ինքը այս ժամանակի մեջ է պոեզիան իր, ոչ թե հավերժության մեջ։ Օրինակ Երվանդ Քոչարը ինձ համար բոլոր ժամանակներում ես կարող եմ միանալ, հիանալ։
Արդյոք այսօր Մոցարտը կամ Պերգալեզին կամ Մոպասանը ժամանակակից չի։ Այսինքն գեղեցիկը ինքը ժամանակից դուրս է։ Այն ամենը, որի վրա կարելի է հենվել, իրանք բոլորը ժամանակից դուրս են, քանի որ ես գտնում եմ, որ դա Աստծո շնորհ է, որ մարդը արածին տրվում է և ինքը կրողն է։ Ու եթե այսօրվա դրությամբ օրինակ խորհրդավոր ընթրիքը, որ ինձ տեսիլքը ես ինձ տրվեց ու ես կարողացա փոխանցել, ես գտնում եմ, որ ու փառք Տիրոջը, որ ես գործիք եմ, բայց այդ բեռը ինձ տրվեց, ես կարողացա դա կրել և մատուցել, ինքը ժամանակից դուրս պետք է լինի։ Չկա, ես չեմ գտնում, որ օրինակ Սարյանը տեսավ 15 թիվը, եղերնը, մի օր մորթած մարդ չնկար, ջարդված մարդ չնկարեց, դա մեկ ուրիշ բան է, արվեստը դա ծառայում է հավերժությանը, ժամանակից դուրս չի կարող լինել, ժամանակի մեջ ամեն ինչը ծնվում, բայց հատուկ շեշտել ժամանակը, դա ոնց որ ես փողոց դուզգամ ասեմ, ժողովուրդ, գիտեք, ես իմ մայրիկին շատ եմ սիրում, ապշելու բան է, ես իմ մեջ կրում եմ իմ մայրիկին, բայց դրա մասին չի ասում։ Ինչ է հավատը մարդու համար և ինչ է այն արվեստի մարդու համար մասնավորապես։ Հավատը քո ուժերի հանդեպ, հավատը մարդու հանդեպ, հավատը Աստծո հանդեպ։ Հավատը դա մի մեծ ուժ է, չափից դեզ մեծ ուժ է, որը էլի վերուստ է տրվում։ Եթե հավատում ենք, որ տրվեց, ուրեմն շնորհ Աստծուն է, և հավատալ, ոնց ասած, հավատալ Աստծուն, սա մի քիչ, ես արդեն վախենում եմ այդ խոսքից, այսինքն, եթե մարդ արարածը ծնվում է երկրագնդի վրա, ինքը արդեն արարված է Աստծու կողմից, ինքը հեղինակ ունի, ուրեմն, իմ արվեստը, ես մենք մարդկությունս, մենք պատկանում ենք հոգևոր հորը, ու ասել ես իրան հավատում եմ կամ չեմ հավատում, ինձ թվում է դա ամոթ է, ինքը կա, ինքը ընդքան շատ է, ընդքան մեծ է, որ ու հասկանում ես այն շնորը, որը մարդուն տրված է, ինքը կրկնօրինակում է իր հոգևոր հորը, ուստի ասում է, ես ստեղծագործեցի, բայց եթե հասկանա, որ այդ ստեղծագործությունը իրան շնորհ է տրված, դա մեծ, մեծ, դա ցնծություն է, դա բախի նոտաներն է, դա հասնում ես տիեզերքի այն մեծ հարմոնիային, դա շնորհ է, իսկ առանց հավատ ինձ թվում է մարդ արածի չի կարող մարդ արած լինել։ Ինչն է ամենից թանկն ու կարևորը արվեստագետի համար այս կյանքում, և արդյոք նույն արժեքային չափանիշներով է նա առաջնորդվում նաև արվեստում։ Արժեքները նույնն են, արժեքները ընդքան նույնն են, որ չես կարող կերծես, բայց պետք է լինել արվեստում ընդքան մաքուր և անկեղծ, որ կարողանաս այդ անկեղծությունը և գիտակից անկեղծության մասին է խոսքը գնում, ոչ թե մարդ կարող անկեղծ լինել և իրան թույլ տալ մի շարք բաներ, բայց գիտակից անկեղծությունը, դա մեկ ուրիշ բան է, և այդ գիտակից անկեղծությունն է, որ դու փոխանցում ես կտավին, չի կարող մարդ մեկ ուրիշ կյանքով ապրել և կերպարվեստի մեջ ինքը ես իմ ինչեր ստեղծագործել, ոչ թե ինչ նկարեն, այլ ոնց նկարելու մասին է խոսքը, այլ ոնց ես ապրում, ոնց ես հաց ուտում, և որ մարդ արածը մենակ է, ընտանիքում մենակ է, ոչ ոք չկա, իրան ինչ է թույլ տալիս, շատ կարևոր է, իրան ներսում ինչ է թույլ տալիս, ներսում ինչ որ թույլ է տալիս, ինքը արտացոլում է կտավի մեջ, ինքը չի կարող թաքցնի, ոչինչ չի թաքցվում, այսինքն մենք նայելով կտավի մենք կարող ենք ասենք, թե ով է այս անհատը և ինչ է ուզեցի ասել, Վան Գոգի մենք արված աղեկի առաջ կանգնում ենք, ժամերով հիանում ենք, ինչի դա այդ գիտակից անկեղծությունը, որը ի վերուս տրված է, ինքը փոխանցեց կտավին, մենք կանգնած հիանում ենք, բայց ինչ է, նատյուրմորտ է, հինգ հատ գցենք արված աղեկա, ոչ ավել, բայց ապշոսնում է, այսինքն ինքը կեղծավոր չէր, ինքը մաքուր էր, ոնց ապրում նենց էլ ստեղծագործում էր։ Ասում են ամեն արվեստագետ էլ մի բան ունի փնտրելու արվեստում, իր համար կարևոր ու հետաքրքիր բան, որի հետևից նա գնում է ու գնում իր ողջ ստեղծագործական կյանքի ընթացքում, ու երևի թե չի գտնում այդ բանը, դրա համար էլ շարունակում է փնտրել ու փնտրել։ Ինձ թվում է ինքը գտնում է այդ խորհուրդը, գտնում է, որ մտնում է և հարբում է այդ տեսածից, այդ կերպարներից, այդ սիմֆոնիկից, որտեղ Արարատները կնոջ կուրս կա հիշեցնում ու սնում է տիեզերքին,
Գրել եմ Թիֆլիսի բաղնիկներում մեր մարմիններ Ադամ ու Եվայի պարն են պարում։ Ինքը գտնում է դա, որ հավատում է եւ գնում է։ Օրինակ հիմա շատ հետաքրքիր էր, ես ինքնանկար գրեցի քարյակա։ Ու ես հետո տեսա այն կերպարվեստը, որը հետո ինձ հիմա բացվեց։ Ապակե շուրթերս քարացան, հղի մկնիկը ծերացավ, կույր աչքերիս մեջ աչքերս են լռում, չասեք, մեջքիս վարդերն են հեռանում, հղի մկնիկը ծնունդ է ուզում, ծնունդ ու մասան բղավում է ծնունդ, այդ ինչի է ծնունդ ուզում, քանի որ հավատում եմ ես այդ ծնունդին, ես գնում եմ իրա հետևից, ես տեսա այդ լույսը, եթե լույսը չտեսնեի, ես չէի գնա, ես խաված կզգայի, քանի որ ինքը շատ գեղեցիկ է, ու այդ գեղեցկությունը կարող ես արտահայտես կտայի վրա։ Ու ամենագեղեցիկը երկրագնդի մոլորակի վրա, դա կին Արարածն է։ Դա այս գեղեցիկ բան հլա չեմ տեսի ես։ Ինչ է նկարչությունը նկարչի համար։ Ինքնարտահայտման հնարավորություն, հոգեկան հաճույք, անհրաժեշտություն, իսկ գուցե ուրիշ մի բան։ Դա ունի իր գաղտնիքները, որ կարողանաս նստելով արվեստանոցում շփվես համամարտկության եւ տիեզերքի հետ։ Քանի որ երբ որ մարդկանց մեջ ես, քեզ թվում է դու մենակ ես, երբ որ մենակ ես, բոլորը գալիս են քո մոտ։ Ու սկսում ես իրանց հետ շփվել։ Այսինքն ես մի պահ եկա, որ ես հրաժարվեցի բանը կտավի հետեւը գրել իմ ազգանունը։ Կտավը ամոթ է, քանի որ Աստծո ներկայությունը կա, որը շնորհն է Աստծո կողմից տրված մարտահրավերից։ Իմ գեները, այսինքն Ադամ ու Եվայից միջև այսօրս, բոլորի իմ մեջ ապրում են, իմ զավակները, կինս, ում սիրում եմ, ում կարոտում եմ, բոլորի իմ մեջ ապրում են, վերջում ես գրում եմ իմ ազգանունը, ասես ես իրանք չունեմ, բայց հետո մարդիկ ասեն, չէ, պետք է գրել, ու այդ ամենի կրողը մարդ առածն է, ես ա ցնցումից։ Սերը մարդկային կյանքի անբաժան մասն է, մարդ արարածի ստեղծումից ի վեր։ Իսկ ինչքանով է կարևորվում սերը արվեստի աշխարհում, ինչ է սերը արվեստի համար։ Սերը դա ինձ թվում է, դա գագաթնակետն է, որ մարդու էությունը հենց սիրո հիմքերի վրա է ստեղծված։ Չէր կարող մարդ արարածը իմիջիայլով ծնվեր ես երկրի մոլորակի վրա, դա սերը։ Իսկ սիրո արտահայտությունը դա կարելի հայացքցել, կարելի մի հատ ծաղիկ նվիրել, կարելի ոչինչ չասել, բայց խենթացնել մարդ արածին իր սիրով։ Չէ, սերը դա անհասկանալի մի բան է։ Դաժե կտավի հետ, երբ որ հեղինակը սկսում է խորհրդակցել կամ ստեղծագործել, պետք է սիրո փոխանակ հարաբերություն ունենա։ Եթե կտավը թույլ չտվեց, չտրվեց սիրով հեղինակին, ոչ մի նկար չի կարելի ստեղծագործել, չի կարելի նկարել։ Դա երկխոսություն է, սիրո երկխոսություն է կտավի հետ, կերպարների հետ, գույների հետ, որոնք մեկը մեկից հնչեղ են, որոնք մեկը մեկից ուզում են առաջ ընկնեն, բայց բոլորը իր տեղում, դա սիրո հարմոնիա է ստեղծում, դա հրաշ մի բան է։ Շատերի կարծիքով արվեստագետը հատուկ մի առաքելությամբ է գալիս այս աշխարհ, որը դրված է նրա հոգում, սրտում, ողջ էության մեջ։ Կա այդպիսի մի բան, եւ ո՞րն է այդ առաքելությունը։ Եթե ինքը կա այդ միսիան, ուրեմն այդ են գեղեցիկ բերն է, այդ են շնորհն է, որ իրան տրված է, ու ինքը լիարժեք պետք է կարի այդ ամենը։ Պետք է շնորհակալ լինի, որ այդ միսիայի տակ է ինքը ծնվեց, այսինքն այդ բերը իրան է տրված։ Եվ ինչքան բերը ծանրայղում, ինքը պետք է ավելի գոհ լինի, ավելի շնորհակալ հայտնի այդ բերի հիմա, թեկուս ծանրա, իսկ կողքինները շատ թեթև ապրում են, իսկ այդ բերը շատ գեղեցիկ է, ես գտնում եմ, որ տրվում է, բայց ոչ թե ինքը տարբերվում է մեկ այլ մարդուց, օրինակ հրաշալի մարդ կոշկակարը, որ իր կոշիկը կարում է, գտնում ես մոտը, կարող ես հետը խոսես ու մեծ բավականություն ստանաս, մարդկային տեսանկյունով, թե իր գիտելիքներով, թե ամեն ինչով, բայց ինքը չի կրում այդ տեսակը, որը մտնում է քավարության մեջ, դա շնոր է տրվում, ինձ թենց է տվում, չգիտեմ։ Ամեն ինչ այս կյանքում ինչ-որ մի իմաստ է պարունակում իր մեջ, մեղվի աշխատանքից, մինչև արվեստագետի ստեղծագործությունը,
Ինչ իմաստ, ինչ խորուրդ կա արվեստի մարդու նվիրման, կոչման մեջ, այն երևույթի մեջ, որը մենք անվանում ենք արարման խորուրդ։ Շատ հետաքրքիր է, թե մենք ուր ենք գնում, ինչ է տրված, արդյոք մեծ պարգև չի, որ ես արդեն ծնվել եմ։ Ու դրա այդ մեկտեղ այդ աշխատակը, սիրությունը, այդ նվիրվածությունը ուրիշ ձևի չի կարող ունենալ։ Մենք Ֆրունզիկ Մկրտչյանին չենք սիրում, բեմի վրա ինք հայրվեց, Չարլի Չապլինին։ Ու դեզ մի շարք, այսինքն եթե տրվում ես, տրվում ա, եթե չի տրվում մարդ, ոչ մի բան չի տրվում։ Պետք է այդ արժանիքներ մարդ վաստակի։ Այսինքն մարդ ծնվում ա իր բնույթով շատ հետաքրքիր, շնորը և այլն, իսկ ես հանձինս ինչ եմ ավելացնում դրան, ես ամբողջ խնդիրը, ինչ է ինձ տրված, տրված ամեն ինչ, բայց ես պետք է աշխատեմ, որ տրվածին արժանին լինեմ։ Թեկուզ այդ կերպարվեստին, որ բացում է ինձ հետաքրքիր այդ գույների վիճակը, ոչ թե միայն կերպարն, այդ գույնի վիճակը, իր հնչողությունը, իր մեջ լույս կրողը, եթե գույնային այդ հարմոնիան չլինի, ինձ թվում ա դա մարդկային հարաբերություններն ա, գույների, կերպարների, բախումների հասկանալու, հա, ծառայելու գեղեցիկին, դա պարգև ա, պարգև ա, ինձ թվում, ոչ թե թվում ա հաստատ պարգև ա Աստծո կողմից, այդ շնորհը, այդ աշխատասիրությունը, ու ձգտել ա պետք, ձգտել ու ապշել, անընդհատ զարմանում եմ ես, զարմանում եմ, թե ոնց ա, որ այս ձեռքս կարողանում ա այդ կերպարը ստեղծել, լուրջ եմ ասում։ Եվ ամենակարևորը, որ մաքուր կտավին ես վախենում եմ մոտիկանալ։ Այդ պարտավորվածությունը, թե պարտականությունը, չգիտեմ ինչա, դող է ջանս ընկնում։ Այդ առաջի քայլ, առաջի նոտա գրելը, շատ դժվար։ Որ գրում ես, հետո ինքդ ես տանում ա, տանում, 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 հետո ասում ա մի կետի, որ ասում ա վերջաբանն այս, ու հիանում ես, հետո վերջում հասկանում ես, որ արդյոք դու ես ես կտավը ստեղծագործել, արդյոք դու ես նկարել, կարո՞ս ասես չէ, ու ինձ ավելի հեշտ ա տենց լինում, իրանց նայել, իրանց հետ շփվել, տեսնել այն, որ գցենք ավելորդ ա, որը սխալ ա, հենց ինքն ա բղավում, ասում ա, ստե սխալ ես թույլ տվել, ինձ հան ետից, ես ստե գործ չունեմ, թե գույնը, թե կերպարը, ու հանում ենք, կտավն ա ստիպում, ոչ թե ես եմ այդպես ուզում, ես շատ բան եմ ուզում, բայց կտավը թույլ չի տալիս, այդ երկխոսությունը թույլ չի տալիս, ինձ թվում ա, չգիտեմ։